Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է բարև ձեզ։ Օգոստոսի 8-ի լույսինի գիշերը եւ այսօր ժամը 12-ի դրությամբ օպերատիվ իրադրությունը շփման գծում չնայած պահպանվող լարվածությանը հարաբերականորեն կայուն է եղել։ Այս մասին հայտնում են Արցախի ՊՆ մամուլի ծառայությունից։ Նշում, որ որոշ հատվածներում ադրբեջանական զինուժի ստորաբաժանումները կրկին խախտել են հրադադարի պահպանման ռեժիմը, կիրառել տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներ։ Ռուսական խաղապահ զորակազմի հետ միասին շարունակվում են քայլեր ձեռնարկվել իրավիճակի հետագա կայունացման ուղղությամբ։ Արցախի ՊՆ մամուլի ծառայությունից նաև հայտնում են, որ օգոստոսի 8-ին զենքի օգտագործման կանոնները խախտելու եւ անվտանգության կանոնները չպահպանելու հետևանքով վիրավորում են ստացել Պաշտպանության բանակի պայմանագրային զինծառայողներ Գուրգեն Ալյոշայի Դանիելյանը եւ Արթուր Յուրիկի Արուշանյանը։ Վիրավորների վիճակը գնահատվում է ծանր, դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Հայկական կողմի նախաձեռնությամբ հերախոսազրույց է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի միջև։ Այս մասին հայտնում է Կրեմլի պաշտոնական կայքը։ Քննարկվել են Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի զարգացմանը, նաեւ հայ-ադրբեջանական սահմանին անվտանգությանն ապահովման առաջվող հարցեր։ Այս համատեքստում ընդգծվել է Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների 2020 թվականի նոեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի եւ նոեմբերի 26-ի պայմանագրերի բոլոր դրույթների կատարման կարևորությունը։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Լինդա Սանչեսը հայտարարություն է տարածել, դատապարտելով Ադրբեջանի ագրեսիվ գործողություններն Արցախի ժողովրդի դեմ։ Նա մտահոգություն է հայտնել այն հաղորդագրությունների առնչությամբ, որ Ադրբեջանը խախտել է հրադադարը եւ հարցակում է ձեռնարկել Արցախի ժողովրդի դեմ։ Սանչեսը դատապարտել է Ադրբեջանի ագրեսիան եւ կոչարել անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները տարածաշրջանում։ Զինվորական ծառայության առօրյայից համացած լուսանկարներ ներբեռնած զինծառայողները ենթարկվել են կարգապահական պատասխանատվության։ ՊՆ մամուլի քարտուղարի գրառման համաձայն ռազմական ոստիկանության աշխատակիցների ձեռնարկած մեծածավալ գործողությունների արդյունքում ռազմական ոստիկանության բաժիններ են տեղափոխվել Հայաստանի զինված ուժերի պարտադիր ժամկետային եւ պայմանագրային զինծառայողներ, որոնք խախտելով Պաշտպանության նախարարության հրամանը օգտագործել են սմարթ հեռախոսներ, զինվորական ծառայության առօրյայից լուսանկարներ են ներբեռնել համացած։ Հայաստանի Պաշտպանության նախարար ուսուցիչը հետամուտ է լինելու նման օրինակ դեպքերի բացառմանը եւ կարգազան զինծառայողներին ենթարկելու է պատասխանատվության։ Մեկնարկել է զինծառայողներին անհատույց օգտագործման իրավունքով բնակարանների տրամադրման ծրագիրը։ Ըստ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության հայտարարության, բնակարանները որոշ իրավիճակներում զինծառայողներին կամ նրանց հարազատներին կտրամադրվեն անհատույց սեփականության իրավունքով։ Այս տարվա հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություններ ընդունված, ավարտած եւ սպայական ծառայության անցած զինծառայողներին անհատույց օգտագործման իրավունքով կհատկացվեն բնակարաններ։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից հայտնում են, ռազմաուսումնական հաստատություն ընդունված քաղաքացիների հետ կնքվող զինվորական ծառայություն անցնելու պայմանագրի ժամկետը սահմանվել է 20 տարի, դրանից ուսումնառության ժամկետը որպես պարտադիր զինվորական ծառայություն, ավարտելուց հետո որպես հետուսումնական պայմանագրային զինվորական ծառայություն։ Ռազմաուսումնական հաստատություն ավարտած եւ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համակարգում կամ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերում սպայական պաշտոնի նշանակված սպայական կազմի զինծառայողին անհատույց օգտագործման իրավունքով կհատկացվի բնակարան, նրա հետ կնքելով անշարժ գույքի անհատույց օգտագործման պայմանագիր։ Անհատույց օգտագործման իրավունքով բնակարան հատկացնելու կարգը եւ պայմանները սահմանվում են Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ։ Զինծառայողը կունենա նաև այդ բնակարանը վարձակալությամբ տրամադրելու իրավունք, հատկացված բնակարանը զինծառայողին կտրամադրվի անհատույց սեփականության իրավունքով 3 պայմաններում. պայմանագրային զինվորական ծառայություն անցնելու պայմանագրի ժամկետը լրանալու, ժամկետի լրանալուց առաջ առողջական վիճակով պայմանավորված զինվորական ծառայության համար ոչ պիտանի ճանաչվելու ու ծառայությունից արձակվելու եւ օրենքով սահմանված կարգով հաշմանդամության զինվորական կեսաթոշակի իրավունք ձեռք բերելու դեպքերում։ Օրենքով սահմանված այլ հիմքերով պայմանագրային զինվորական ծառայություն անցնելու պայմանագիրը վաղաժամկետ լուծվելու դեպքում անշարժ գույքի անհատույց օգտագործման պայմանագիրը համարվում է լուծված եւ հատկացված բնակարանի նկատմամբ դադարում է զինծառայողի անհատույց օգտագործման իրավունքը։
Պայմանագրային զինվորական ծառայության պայմանագրի ժամկետի ընթացքում զինծառայողի զինվորական ծառայության հետ պատճառական կապով զոհվելու դեպքում զինծառայողին անհատույց օգտագործման համար հատկացված բնակարանը տրամադրվում է այդ զինծառայողի ընտանիքի անդամներին անհատույց սեփականության իրավունքով։ Ծրագիրը ենթադրում է զինծառայողներին անհատույց օգտագործման, իսկ հատուկ դեպքերում նաև սեփականության իրավունքով մայրաքաղաքում 3 սենյականոց բնակարանի հատկացում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից պատրաստի բնակարանների ձեռքբերման միջոցով։ Ավելի վաղ կառավարության նիստում հաստատվել էր նաև Պաշտպանության նախարարության համակարգի սպայական և ավակ սպայական կազմերի պայմանագրային զինծառայողների կողմից բնակարան ձեռքբերելու կամ կառուցելու նպատակով արտոնյալ և երկարաժամկետ հիփոթեքային վարկավորման ծրագիրը։ Դրանից օգտվելու հնարավորություն կստանան դիմաց բոլոր 1080 զինծառայողները։ 526 զինծառայողի կհատկացվի վարկավորման համար անհրաժեշտ տեղեկանք։ Որոշման նախագծով ծրագրից առաջնահերթ օգտվելու հնարավորություն է տրվում նաև մինչև 2022 թվականի հուլիսի 1-ը ռազմաուսումնական հաստատություն ընդունված և ռու ավարտելուց հետո հետուսումնական պայմանագրային զինվորական ծառայություն անցնող սպայական կազմի զինծառայողներին ռու ավարտելուց հետո 5 տարվա ընթացքում դիմելու դեպքում։ Ձերբերվող բնակարանների մայր գումարի 10% և վարկի 7% կազմող տոկոսադրույքի 3% սուբսիդավորում է պետության կողմից։ Ուզում նաև տեղեկացնեմ, որ 2022 թվականի սույն ծրագրից օգտվելու դիմումներով հաշվառվել է 1018 զինծառայող, նրանցից առաջնահերթության կարգով և վիճակահանությամբ տեղեկանք է տրվել 492 զինծառայողի։ Ծրագիրը միտված է զինծառայության գրավչությունը բարձրացնելուն, սոցիալական ու կենցաղային պայմանները բարելավելուն։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսային ծառայությունում աշխատանքի անցնելու հնարավորությունն ընդլայնվել է։ Մաքսային ծառայող դառնալու համար անհրաժեշտ է մասնակցել կոմիտեի կազմակերպած դասընթացներին և հաջողությամբ անցնել բոլոր փուլերը։ Դասընթացների մասնակիցների առաջին խումբն արդեն սկսել է գործնական պարապմունքները։ Տարեսկզբին մեկնարկել է մաքսային բարեփոխումների նոր փուլը, հայտարարվել է մաքսային ծառայություն ընդունվելու կարգում փոփոխություններ կատարելու մասին։ Սա հաստատության հնարություն է տալիս գործող մաքսային ծառայողներին բարելավել իրենց գյուղի մասնագիտական գիտելիքները, վերապատրաստվել, առաջխաղացում ունենալ որոշակի, ինչպես նաև գտնվել մրցակցային իրավիճակում, որը անպայման տանելու է կարողությունների զարգացմանը։ Մաքսային ծառայությունում կարող են ընդգրկվել նաև նրանք, ովքեր նոր են որոշել մուտք գործել մաքսային, ոլորտ անհրաժեշտ է անցնել համապատասխան դասընթացների փուլերը։ Հետաքրքրությունը բավական մեծ է եղել, մոտ 2000 մարդ է դիմել դասընթացներին մասնակցելու համար։ Մենք ունակնդրություն իրականացրեցինք թեստավորման միջոցով, որից հետո թեստավորումը իրենց ներկայացնում էր մասնագիտական ոչ բարդ թեստեր, որը հնարություն է տալիս մասնակցին պատկերացում կազմել, թե ուրա ինքը գնում, իսկ մեզ հասկանալ, թե արդյոք հետաքրքրվածություն կա, արդյոք համակարգի ամասով մի փոքր պատկերացում այնուամենայնիվ մասնակիցը ունի, թե ոչ։ Մասնագիտական թեստերը բարեհաջող տալու դեպքում մենք պահանջեցինք բարեվարության հարցաթերթիկ, սա ուզում եմ առանձնահատուկ ընդգծեմ, քանի որ էականորեն այս պրոցեսի ընթացքում անկյունակարից մեկը հենց այս բարևարկության համակարգի ներդրումներ։ Բարևարկության հարցաթերթիկը ինքը բաղկացած էր մի շարք հարցերից, որոնք միջազգային օրեն ընդունված պրակտիկայի հիման վրա մշակված հարցաթերթիկներ են։ Սա հնաստատության հնարություն է տալիս հասկանալ մասնակցի ընդհանուր պատկերացումները բարևարկության համակարգի մասին, կոռուպցիայի հանդեպ վերջինիս ընկալումը ու վերաբերմունքը։ Թեստավորման փուլը հաղթահարել է 700 դիմորդ, որոնք մասնակցել են նաև հարցազրույցի։ Նրանցից 260-ն են կարողացել ընդգրկվել դասընթացներին, որոնք անցկացվում են երկու փուլով՝ տեսական և գործնական։ Գործնական դասընթացների փուլը կարողացել են անցնել 185-ը։ Տեսական պարապմունքները իրենք բաղկացած էին մասնագիտական մոտավորապես 90-ից 95 ժամ տևողությամբ մասնագիտական գիտելիքներից, գիտելիքների հիմտությունների հաղորդումից, իրականում մասնակիցները ոչ միայն մասնագիտական պատրաստում էին անցնում, այլ նաև էլեկտրոնային համակարգերին էին ծանոթացնում մասնակիցներին։ Դասախոսները հիմնականում պետական եկամուտների կոմիտեի աշխատողներ էին։ Տեսական պարապմունքների ընթացքում յուրաքանչյուր շաբաթվա վերջին օրը ուսանողները քննություն են հանձնել, իսկ հիմա գիտելիքները կիրառում են արդեն գործնականում։ Հագեցած ուսումնական գործընթացի վերջում մասնակիցները կգնահատվեն։ Լավագույն ցուցանիշներով ուսանողներն աշխատանքի առաջարկություն կստանան մաքսային ծառայությունում։
Ներկայումս Երևանի մաքսային ծառայությունների կենտրոն, սպասարկման կենտրոն մաքսատուն վարչության համար ենք նախատեսել այս գործընթացն իրականացնել։ Սա ներկայումս գործող Արարատյան մաքսատուն վարչության հենքի վրա ստեղծվող վարչություն է։ Ներկայումս քննարկումները ընթանում են հենց այս ստորաբաժանման կառուցվածքի հաստիքացակի առումով։ Նախնական նախատեսում ենք, որ գործող 185 մասնակիցները անցնելով նախ գույցունի նաև ավարտական քննություն, եթե բոլոր փուլերը անցենք, ենթադրենք հենց 185 մասնակիցը բարեհաջող ավարտում, ապա իրենցից մոտ 100-ը կստանան համտեսխան վարչությունում աշխատանքի առաջարկ։ Դասընթացն անցած և աշխատանքի չանցած մասնակիցները կունենան հավաստագիր, որը կգործի 3 տարի ժամանակով։ Այդ հավաստագրով ըստեյության մասնակցել այլ ստորաբաժանումներում, որը մեր մոտ շարունակական գործընթաց է լինելու, և նախատեսում ենք նաև այլ ստորաբաժանումներում այս նույն դրամաբանությամբ գործընթացը շարունակել, արդեն չանցնելով այս ամբողջ գործընթացը, մասնակցել պաշտոնի նշանակման հարցազրույցին պարզապես և ստանալ առաջարկ։ Այդ առավելությունը տալիս է ստեյության, այսինքն եթե հիմա չնշանակվեն, ապա մեծ հավանականությամբ հավանականություն կա, որ 3 տարվա մեջ այնուամենայնիվ առաջարկ կստանան։ Դասընթացների ծրագիրը շարունակական գործընթաց է, ասում է պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալը, նշելով, որ արդյունքներն ամփոփելուց հետո ծրագիրը կշարունակվի նաև մաքսային ծառայության մյուս ստորաբաժանումների համար։ Մկրտիչ Իսրայելյան, Հայկ Գևորգյան, Freenews, Ազատ, Լուրեր։ Օգոստոսի 7-ին նորակառույց մի շենքի վերելակի հորանում հրդեհ էր բռնկվել։ Հայտարարվել էր հրդեհի բարդության 1 բիսկանջ։ Անմիջապես իրականացվել էին բնակիչների տարհանման աշխատանքներ, բնակիչներից մի քանիսը տեղափոխվել էին հիվանդանոց։ Դեպքի վայրում է եղել մեր նկարահանող խումբը, ծանոթացել հրդեհից հետո առաջացած խնդիրներին, նաև ուշագրավման մասներ պարզել։ Զանգահարեցին, ասացին, որ բնակարանը վառվել է։ Կիսաիրված հարկեր, տարհանված բնակիչներ, հոսանքազրկված նորակառույց շենք։ Վերելակի հորանում բռնկված հրդեհի պատճառով Հայրիկ Մուրադյան 42/2 հասցեում գտնվող շենքի 8-րդ հարկը գրեթե մոխրի է վերածվել։ Հրդեհը անհետևանք չի թողել նաև մյուս հարկերը։ Բնակիչների մի մասը լքել է շենքը, մյուս մասը պատրաստվում է։ Սա շենքի բնակիչների կյանքին սպառնացող նմանատիպ առաջին դեպքն է, սակայն նրանց հավաստմամբ մինչև այս էլ իրենց անհանգստացնող բազմաթիվ այլ խնդիրներ են եղել։ Ինքը համարման նորակառույց շենք, բայց ամեն ամիս ինչ-որ մի խնդիր առաջանում։ Լիֆտի հետ կապված մի քանի ամիս առաջ նաև երկրորդ հարկում ուրեմն ջրատար խողովակներն էին պայթել, ու ստիփաց եղան ուրեմն բնակիչները ամբողջ պատը քանդել և նու վերանորոգել էլ։ Այրվել են մալուխներ, էլեկտրական հաշվիչներ, 8-րդ հարկում 3 բնակարանի մուտքի դռներ, շքամուտքն ամբողջությամբ, որպես խորդանոց օգտագործվող 4 դարակաշար, և առաջին հարկում գտնվող գրախանութ տպարանում մոտ 2 խորանարդ մետր գիրք ու թղթեր։ Տեղի ունեցածից հետո մոտ 85 քաղաքացի տարհանվել է, այդ թվում երեխաներ։ Բռնկված հրդեհի հետևանքով 7 հոգի ծխահարվել է, որոնք տեղափոխվել են հիվանդանոցներ։ Նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Բարեբախտաբար բնակիչների մի մասն էլ շենքում չի եղել, այսօր են իմացել և շտապել իրենց բնակարաններ։ Պարբերական հոսանքազրկումներ, վերելակի վատ աշխատանք, ջրի խողովակների պայթյուններ։ Միայն այս խնդիրները չեն, որ հուզում են շենքի բնակիչներին, նրանց ներկայացմամբ պատերի մի մասն էլ քանդվում է։ Մի անգամ հենց սալոնից դուրս գալուց հենց մեր կողքն է անգեր, նայեք նա ինչ հեռավորություն է, քամին այս է ստալիս է կցում։ Այդ որ ընգել է, այդ հաստա մեկ է, այդ
կարա հանգիստ մարդուկություն։ Հա, մի օր էլ կարա անկդի փոխանցում։ Բնակիչների փոխանցման փնորակառույց շենքի կառուցապատող ընկերությունը պատկանում է նախկին պատգամավոր Արագած Ախոյանին, որը մինչև օրս քաղաքապետարանի կողմից չի ստացել շենքը շահագործման հանձնելու ավարտական ակտը։ Այս մասին տեղեկությունը հաստատեցին նաև Երևանի քաղաքապետարանից և ընդգծեցին, որ ըստ երևույթին գործ ունենք կառուցապատող բնակիչներ ներքին պայմանավորվածության հետ, որը նույնիսկ ոլորտից անտեղյակ յուրաքանչյուրը գիտի։ Դա օրենքի կոպիտ խախտում է։ Ավելին, պարզվում է, այս շենքը բաժանորդագրված չէ հեցում, ուստի չի սպասարկվում այդ կառույցի կողմից։ Ի դեպ, մեզ հաջողվեց կապ հաստատել նաև Արագած Ախոյանի հետ։ Նրա խոսքով շենքը ստացել է շինարարության 80%-ի ավարտական ակտը, որն էլ հնարավորություն է տվել այն բնակեցնելու։ Ինչևէ, ներկայում շենքը հոսանքազրկված է, իսկ թե ով է առհասարակ փոխհատուցելու բնակիչների կրած վնասը, նույնպես անհայտ է։ Աննա Ղազարյան, Հայկ Գևորքյան, Freenews, Ազատ լուրեր։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը չի մեկնելու Նյու Յորք սեպտեմբերին կայանալիք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանին մասնակցելու և չի նախատեսում ելույթ ունենալ անգամ տեսակապով։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Հիշեցնենք, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բարձր մակարդակի շաբաթը կանցկացվի սեպտեմբերի 20-ից 26-ը։ Ռուսական պատվիրակությունն այս տարի կգլխավորի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Ուկրաինական հացահատիկ տեղափոխող առաջին նավը հասել է իր վերջնական նպատակակետ՝ Թուրքիա։ Այս մասին հայտարարություն է տարածել Կիևի կառավարությունը։ Մինչդեռ մեկ այլ նավի ժամանումը, որը պետք է կիրակի օրը Լիբանանի նավահանգիստ հասներ, հետաձգվել է։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը նախազգուշացրել է, որ ատոմակայանի վրա ցանկացած հարձակում ինքնասպանություն է։ Հայտարարությունը հնչել է Ուկրաինայի հարավում գտնվող միջուկային համալիրի վրա նոր ռմբակոծությունից հետո։ Գուտերեշը բոլոր երկրներին կոչ է արել ասացվել իրենց միջուկային զենքերից։ Միակ երաշխիքը մնում է, որ դրանք երբեք չեն օգտագործվի։ Պենտագոնը հայտարարել է 1 միլիարդ դոլար արժողությամբ ռազմական օգնության նոր փաթեթի մասին, որը ներառում է հրթիռներ ամերիկյան ճշգրիտ հրետանային համակարգերի համար։ Գումարը կավելանա համաշխարհային բանկի կողմից հայտարարված 4.5 միլիարդ դոլարին։ Միացյալ Նահանգների տրամադրած միջոցների շնորհիվ Կիևին օգնելու այնպիսի հարցերում, ինչպիսիք են սոցիալական, կենսաթոշակային և առողջապահական ծախսերը։ Թրամփի առանձնատունը հայտնվել է FBI-ի խուզարկությունների թիրախում։ FBI-ի գործակալները խուզարկել են Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփի Ֆլորիդայի տունը։ Այս մասին հայտարարել է նախկին նախագահը, արարքը որակելով որպես դատավարական սխալ վարքագիծ։ Ըստ հանրապետականի գործողությունը նպատակաուղված է խոչընդոտելու 2024 թվականին կանալիք նախագահական ընտրություններում իր հնարավոր հայտին։ Իսրայելի և Գազայի հատվածի միջև սահմանը բացվել է հանգստյան օրերին տարածաշրջանում տիրող լարվածության թուլացումից հետո։ Սահմանը հատելու դեպքում առաջնահերթություն են ունեցել վառելիք տեղափոխող բեռնատարները։ Հիշեցնենք, որ Իսրայելի և Իսլամական ջիհադի միջև փխրուն զինադադար է սկսվել։ Երեք օրվա ընթացքում իսրայելական հարձակումների հետևանքով զոհվել է առնվազն 44 պաղեստինցի, այդ թվում 15 երեխա, կան նաև հարյուրավոր վիրավորներ։ Կուբայի իշխանությունները հայտարարել են, որ երկրի արևմուտքում գտնվող Մատանզաս վառելիքի պահեստավորման երրորդ պահեստում հրդեհ է բռնկվել և կառույցը փլուզվել է։ 3 օր առաջ բռնկված հրդեհի հետևանքով զոհվել է առնվազն 1 մարդ, 16-ը անհետ կորել է, ևս 100-ը վիրավորվել։ Հարավային Կորեայի մայրաքաղաքում ռեկորդային անձրևների հետևանքով վնասվել են մեքենաները, որոնք էլ խցանումներ են առաջացրել Սեուլի կենտրոնում Գանգնամ թաղամասում, ինչի հետևանքով առնվազն 7 մարդ զոհվել է, ևս 7-ը անհետ կորել է։ Թայվանի զինվորականները սկսել են հրետանային զորավարժություններ Չինաստանի հարձակումից պաշտպանվելու մոդելավորմամբ։ Զորավարժությունները սկսվել են հարավային Պինգթունգ կոմսությունում։ Իսլանդիայի Ֆագրադալսֆլյալ լեռան մոտ գտնվող հովտում ջեղքվածքից դուրս շայթքող լավան մարդկանց ուշադրությունն իր վրա է սևեռել։ Հարյուրավոր մարդիկ գալիս են հեռվից տեսնելու այդ գեղեցկությունը, սակայն հրաբխի վնասակար գազերը սպառնում են աղտոտել մոտակա գյուղի օդը և կարող են տարածվել դեպի մայրաքաղաք Ռեյկյավիկ, հայտնել է Իսլանդիայի օդերևութաբանության գրասենյակը։ Այժմ ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք։